Երջանի կամուսնության համար միայն սերը բավական չէ։ Կամուց կշվացները ֆիլմից 10 հրաշալի մեջ բերում, որոնք տարիների հետ սկսում ես ուրիշ կերպ հասկանալ։ Կամուց կշվացները Մարգարետ Միչելի համանուն վեպի հիման վրա նկարահանված ֆիլմ է։ Այս ֆիլմը մինչև հիմա ռեկորդակիր է համարվում ստացված Օսկարների թվով՝ 8 մրցանակ, որոնցից 2-ը պատվավոր։ Ահա ֆիլմից 10 մեջ բերում, որոնք միայն տարիների ընթացքում է սկսում խորությամբ ընկալել։ Ես այս մասին չեմ մտածի այսօր, ես այդ մասին վաղը կմտածա։ Ես ձեզ սիրում եմ, դա ձեր խնդիրն է։ Մահ, հարկեր, ծննդաբերություն, ոչ առաջինը, ոչ երկրորդը, ոչ երրորդը չեն լինում ժամանակին։ Կյանքը պարտավոր չէ մեզ տալ այն, ինչ մենք ակնկալում ենք, պետք է վերցնել այն, ինչ այն տալիս է, և շնորհակալ լինել հենց նրա համար, որ դա այդպես է, և ոչ թե ավելի վատ։ Միայն կորցնելով ձեր այսպես կոչված բարկանիշը, դուք սկսում եք հասկանալ, թե ինչպիսի բեռ է դա, և որքան լավն է այդ գնով ձեռք բերված ազատությունը։ Ավելի լավ է ճակատիդ գնդակ ստանաս, քան հիմարքին։ Ինչ ծանր բեռ են համեստությունն ու նրբանկատությունը։ Երջանի կամուսնության համար միայն սերը բավական չէ։ Արցունքները կարող են իմաստ ունենալ, եթե կողքիդ այնպիսի տղամարդ է, որից կարող ես դրանով ինչ-որ մի բան ստանալ։ Եթե ես երբևէ ուժեղ եմ եղել, ապա միայն այն պատճառով, որ նա իմ թիկունքին կանգնած է եղել։